Օրերս ինքնավնասում ով զինվոր է տեղափոխվել Երևանի կայազորային հոսպիտալ։ Իրավունք TV-ի տաղավարում ազատամարտիկ Նարէ Սոսեն սահմռկեցուցիչ մանրամասները հայտնել տեղի ունեցած դեպքից։ Զինվորը, որի անուն ազգանունը դեպքի բովանդակությունից ելնելով չեն հրապարակում, եղել է պատանի երկրապահից։ Անցնելով զինվորական ծառայության ստացել է սերժանտի կոչում, մասնակցել է սեպտեմբերյան մարտերին ու փրկել 35 զինվորի կյանք արժանանալով Քաջարի զինվոր մեդալի։ Այդ ժամանակ էլ ստացել է կոնտուզիա, բայց դրանից հետո էլ շարունակել է ծառայությունը։ Սակայն վերջին շաբաթների շոկ եղանակի պատճառով գլխուղեղային հարվածը զգացներ է տվել և ուշաթափություն է ունեցել, որից հետո տեղափոխվել է Վարդենիսի հոսպիտալ։ Իսկ այն, ինչ տեղի ունեցել հոսպիտալում, նույնիսկ վատ երազում դժվար է պատկերացնել։ Զինվորը մտածել է, որ մի երկու օր կպարկի հոսպիտալում, կկազդուրվի և կվերադառնա դիրքեր, մանավանդ որ զորացրվելուն մնացել է ընդամենը ամիսներ։ Մինչդեռ հոսպիտալի տնօրեն Հայկ Հարությունյանից ստացել է մեղմ ասած խայտառակ առաջարկ։ Ըստ զինվորի ծնողների, հոսպիտալի տնօրենն ասել է զինվորին, որ ինչպես կանայք ինքն էլ սիրվելու կարիք ունի։ Տղամարդու կողմից և միայն իր հետ կենակցելու գնով զինվորին կուղարկի այնտեղ, ուր ուզում է, կամ տուն, կամ դիրքեր։ Զինվորը դիմադրել է, հոսպիտալի տնօրենը սպառնացել, որ մերժելու դեպքում չի հասնի Երևան ու կունենա մեծ խնդիրներ։ Երիտասարդ տղային այլ երկ չի մնացել, բացի այն, որ հոսպիտալի բակում ինքնավնասման է դիմել։ Նրան ստիպված տեղափոխել են Երևան և հիմա դեպքը փորձում են ծածկադմփոց անել։ Ուրեմն ծառայել է ավելի քան տարի ու կես, այսինքն մնացել է մի քանի ամիս երիտասարդին դուրս գալու։ Ինքը պլանավորում էր մնալ բանակում, շարունակել սովորել որպես զինվորական, ու հայրենասեր ծնողների հայրենասեր տղա է այդ տղին, որովհետև ինքը պետք չլիներ այդ հրաձիկների բանի հրետանավորների մոտ, անգամ այդ զինվորներին, վիրավորներին հանելուց հետո տղան գնացել է կռիվ անելու, ասել է տղաները վերևում են, ու անգամ հանել է 7G կարգավիճակը, որով ընդեղ կանտուզիա է ստացել ու հոսպիտալում խնդում էին ծնողների վրա, մայրն ասում էր չկարողացա ես տղայիս այդպես էլ համոզեմ, որ չհանի իր վրից այդ հոդվածը, այսինքն ինքը հանգիստ կարող էր բանակից ազատվել, հանգիստ, և գնալ տուն բոլոր օրինաչափություններով, բայց տղան որոշեց, որ պատերազմի դաշտ է, որ ընկերներին մենակ չի կարող թողել, որ սա առաջի դիվերսիան չի, առաջին է գուցե, և բայց վերջինը չի, հերթականն է, ու տղաները մենակ են, ու գնաց կանգնեց նրանց հետ, կռիվ արեց, կռվեց, 3 օրանոց մեջ այդ տղեն կռվել է։ Ազատամարտիկ Նարէ Սոսեն բացառիկ զրույց է ունեցել զինվորի և նրա ընկերուհու հետ։ Տղես, ուրեմն ուզում եմ իմանամ Հայկ Հարությունյանը ինչ կապ ունի այդ ամեն ինչի հետ ու ինչեր պահանջում ինքը քեզանից, ընդհանրապես, ինչից էր քո ինքնավնասման, քո ինքնավնասման պատճառը ո՞րն էր։ Ինձ ընդեղ էլ էլի պահում իր դրական պատասխանի համար, միշտ դրական պատասխանի սպասում ես ինձ էլ։ Ինքը պասիվ դերում ուզում էր, որ դու տղամարդու դերում լինես։ Ուզում էր դու իրա տղամարդ լինես։ Այսինքն ինչ էր ասում, իրա բարերը կարաս ցիտես, հանգիստ ասա, մի նեղվի, մի լարվի։ Ուզում եմ իմը լինես, քեզ եմ սիրում, այն ժամանակ ֆոնից մտել ես ու ես ասած։ Ինքը կնոջ դերում էր հանդես գալի։ Հա, էլի քեզ կարելի ասում։ Հա։ Այդքանի մեկից տիրախավորել էր քեզ, թե դրանից առաջ տղաները ասում էին էլի նման բաներ եղել է։ Տղեկի հետ եղել ապնես դեպքեր, բայց այդպես խորացված չեղի, ինչքան իմ հետ էլի։ Հա, պաստորեն, քանի որ դու էիր պարգևատրվողը այդ ժամանակահատվածում, քո վրա էր ստավկան դրել էր, հա, հասկանալի է։ Եվ հետո ինչով էր սպառնում, ասում էր սպառնալիքը ո՞րն էր։ Դե ասում են, ոչ Երևանում ուղարկելու, Երևան չեմ ուղարկի քեզ հաստատ, որ ինձ հեռու չլինես, հա, չհաստել դա չեմ ուղարկելու, սպասում եմ ինքը մինչև դրական պատասխան տաս, ու ամսի հունիսի 28-ից մինչև հուլիսի 7-ը ես ընդեմ եղի։ Ուզում էր դու իրա տղամարդ լինես։ Հա։ Հասկանալի է։ Ու հետո վերջացավ այդ ամեն ինչը։ Դե հետո արդեն հասկացա, որ շատ է պահում, որ չգիտեմ, դե ուրիշին ասելու չէի կարող, ուրիշին ասեին, դե դա մարդը չկար, որ ասեի, որոշեցի, ասեցի մի երկու հատ այնքանը, որ ձեռս վրա գցեմ ձեռներս, որ իմանան, ասենք բանը իրոքից, որ հոգեբաններ են խախտված, գոնը բերեն Երևան, որ պրծնեմ էլի կոպիտ ասեցի իրենից։ Հասկանալի է, իսկ դրանց հետո զանգ, բան, քեզ, որևէ։ Դրանց հետո զանգ, բան չի եղել, բայց որ պետք գա Երևան, այդ օրն ասեց, հա, դե նենց արի, որ վերջ իրարից հեռու մնանք, էլի։ Պաստորեն սիրարվել է վրետ, Հարությունյան Հայկը, հոսպիտալի տնօրենը։
Հասկանալի է ամեն ինչ։ Հույս ունեմ, Հայկ, դու իմ հետ ես գործ ունենալու։ Այ հիմա կիմանանք, Գործնովա եկա։ Ալվարդ, հա՞։ Ալվարդ ջան, ուզում էի ուղղակի հարցնեի մեր զինվորի մասին, անունը ցանկալի չի ասես, այն պարզ պատճառով մենք իրան շատ սիրում ենք, բայց հիմա որ անունը ասենք, կթիրախավորենք այս պահին տղային, բայց ես գիտեմ, որ դուք, ես ձեզ պատահական տեսա իրար հետ ու տեսա գրկախառնված։ Կպատմեք մի երկու բառ ձեր մասին ուղղակի, ձեր հարաբերությունների մասին։ Մի կաշկանդվեք, համարեք ես չեմ լսում։ Մենք ընկերություն ենք արել, մինչև իրա բնակալը, մինչև բնակալ ենք ընկերություն արել, 12-րդ դասարանում մենք իրար հետ ենք սովորել։ Որտեղ եք սովորել? Թաղամասը ասա ուղղակի։ Ռուսիայում եմ գտնվում։ Հա։ Կենտրոնում։ Հա։ Այնտեղ ենք սովորել, արդեն տարվա վերջում ենք արդեն իրար հետ ենք եղել, ու ես իրան բանակ եմ ճանապարհել, որ արդեն մի տարի է, մի տարուց ավել։ Կապի մեջ եք։ Նամակագրություն։ Համբերվել, հասցրել եք։ Չէ, դե քաշվելու բան չկա, ես պետք է դա իմանամ, դա նենց բան է, որ տղայի պատվի հարցն եմ այստեղ շոշափվում։ Պատրաստվում եք ամուսնանալ, ո՞նց եք ծրագրավորում։ Դե հա։ Առաջարկություն եղել է իր կողմից արդեն։ Բանակ ավարտեմ, սա անեմ, բան, հա՞։ Արդեն եղել է։ Դե շատ լավ է։ Ես ձեզ երջանկություն եմ ցանկանում, ուժեղ տղայի նմանները շատ քիչ են լինում, պահպանեք, անունը չեմ հիշատակում, բայց եթե հարկ լինի, տղան ուժեղ տեսակ է և անպայման կբարձրաձայնենք, ուղղակի ես պայդրությամբ չենք ուզում թիրախավորենք, լավ, քո հերոսին ու մեր հերոսին, 35 կյանք փրկած զինվոր, 35 զինվորի կյանք փրկած հերոսին, լավ եղեք, բալես։